Պարոն Ալեքսանյան, քանի որ այնուամենայնիվ մի քիչ վատ էր լսում, ճիշտ հասկացա, որ ազատազրկման որպես 4 տարի, վերջնական 3 տարի 7 ամիս, եթե ոչ ինձ ուղեք, եւ դատավճռի վերաբերյալ ձեր դիրքորոշումը։ Այսպես, ուրեմն, ինչպես արդեն պարզ դարձավ, դատարանը մեղավոր ճանաչեց պարոն Չարչանյանին վերագրվող հանցանքի կատարման մեջ, ամենանվազագույն պատիժը կիրառեց 4 տարի ազատազրկում եւ բնականաբար հաշվի առնելով այն հանգամանքը, որ պարոն Չարչանյանը գտնվել է 4 ամիս 17 օր անազատության մեջ, բնականաբար այդ ժամկետը, այդ ժամանակահատվածը եւս կրճատելով ընդհանուր պատիժը սահմանվեց 3 տարի 7 ամիս, եթե չեմ սխալվում։ Եվ բնականաբար դատարանը նաեւ կիրառելով պայմանական պատիժը պայմանականորեն չկիրառելու ինստիտուտը, ըստ էության նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառվեց։ Ըստ էության սահմանվեց նաեւ փորձաշրջան, սա նշանակում է, որ պարոն Չարչյանը անազատության մեջ չի գտնվելու։ Սա ինչ վերաբերում է դատավճռի մասով, բնականաբար մեր համար յուրաքանչյուր արդյունք, որը որ կհանգեցնի պարոն Չարչյանի քրեակատարողական հիմնարկում չգտնվելու եւս մեկ անգամ չհայտնվելու, սա մեր համար բնականաբար լավ է, բայց դատավճռի մասով ընդհանուր առմամբ ունենք եւս անհամաձայնություն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ի սկզբանե ասել ենք, ասում ենք ու ասելու ենք, որ պարոն Չարչյանը անմեղ է եւ բնականաբար տվյալ պարագայում պետք է կայացվեր արդարացման դատականակ։ Թե ինչու չի կայացվել, սա արդեն այդ հարցի պատասխանը ես չեմ կարող տալ։ Բնականաբար դատական ակտը բողոքարկելու ենք, վիճարկելու ենք այն բանից հետո, որ դատական ակտը ամբողջ ծավալով ստանանք, և փորձելու ենք արդեն արդարադատությունը արդարացման տեսանկյունից վերականգնել արդեն վերակնության կարգով։ Այստեղ ստորագրությունը չհեռանալու մասին ինչ-որ խոսք լսվեց, չէր հասկացվում։ Ստորագրություն չհեռանալու մասին դա խափանման միջոցն է, որը պարոն Չարչյանի նկատմամբ ընտրված է։ Մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնել է, դատարանը որոշեց, որ այդ խափանման միջոցը պետք է պահպանել։ Դրանում որևէ տարակուսելի բան չկա, պրակտիկայում երբևէ հենց նման իրավիճակներ լինում են, իրավական առումով որևէ խնդիր որպես այդպիսիք չկա։ Պարոն Ալեքսանյան, այսինքն դուք այնուամենայնիվ ներպետական ատյանները սպառելու եք, ճիշտ հասկացա՞։ Ներպետական ատյանները բնականաբար սպառելու ենք, մենք ամենասկզբից ասել ենք, այս քրեական գործը ի սկզբանե չի ունեցել օրինական հենք, ի սկզբանե քրեական գործի հարուստման որոշումը եղել է խնդրահարույց, եղել է ոչ իրավաչափ։ Էլ չեմ ասում, որ ընդհանուր առմամբ գործոմարքը փաստական տվյալները հանգում էին նրան, որ այստեղ հանցակազմի մասին խոսելը պարզապես ավելորդ էր, ինչու, որտեվ հիշում ենք պարոն Չարչյանի խոսքի վերջաբանը, ով ինչ ընտրություն կանի, կանի, չի անի, կգնա ընտրության, չի գնա, որևէ բացասական հետևանք չի լինելու։ Իսկ այստեղ պետք չի կոնտեքստի կտրել կոնկրետ մի արտահայտություն եւ այդ արտահայտության հիմա վրա կառուցել մեղադրանք։ Պետք է նայել ամբողջ արտահայտության բովանդակությունը, գաղափարը եւ ամբողջ ծավալը, եւ դրանից հետո նոր կատարել հետևություն, այս կամ այն առարկա գոյություն ունի թե ոչ։ Տվյալ պարագայում կոնտեքստից կտրված է եղել մի հատված արտահայտության, սա եղել է մեղադրանքի որպես այդպիսի առարկան եւ նաեւ ինչի հետ համաձայնվեց դատարանը։ Մեր անհամաձայնությունը կա ու լինելու է, որտեղ այս դատական ակտը, որը որ ճանաչվեց մեղավոր պարոն Չարչյանը, պարզապես արդար չի կարող լինել։